ես առաջարկել եմ, որ 5-6 հոգով որպեսզի պահպանենք սոցիալական հեռավորությունը եւ այլն, գնանք ազգային ժողով եւ հարցը քննարկենք։ Ձեր բացօթյաների մասին չի խոսքը, հարսանյաց հանդիսությունների սրահի մասին է խոսքը։ Բաց չի։ Որտեղ է բաց։ Եթե բաց է, ինչի են հավաքվել սպասարկող անձնակազմը։ 3 ամիսա մենք չենք աշխատել։ Ֆինանսական ոչ մի աջակցություն հաստացել են 29,000 դրամ։ 3 ամսում կարած 29,000 դրամով քեզ գոյատևես։ Այսինքն դու քեզ դրույքով եք։ Ես չեմ ստացել ընդհանրապես ոչ մի բան։ Չգրանցված չէ։ Ոչ գրանցված վախն եմ ստացել, ոչ անգրանցվել վախը։ Անելանելի վիճակում է սպասարկող անձնակազմ ասված համակարգը։ Կարելի է, ասեմ, մտածում ենք, որ ինչ-որ նոր բան մտածեն, ինչ-որ նոր ֆորմատի վիճակում։ Քսեղաների դասավորվածությունը փոխեն, միգուցե մարդիկ քչանան, ենթադրեն 300 են նախկինում արել, 300 հոգանոց հարսանեն, թող դառնա 150, 100, սոցիալական հեռավորությունները պաշտպանեն, ամեն ինչի գենիայի կանոնները պաշտպանեն։ Ինչի՞ չէ, ինձ էլ հնարավոր է։ Եթե մոլերում շատ կներեք, չէ ուզում ասել, բայց պետք է մոլերում հնարավոր է ցանկացած փակ տարածքներ, բոլորը աշխատում են, բացի մեզանից, բոլոր փակ տարածք հաստատությունները, բոլորը։ Ռեստորանի 99% հավաքարարները, սենց գրուբի ասեմ, որ հասկանաք, ոչ մեկ չեն եկել։ Մարդիկ սկի հնարավորություն չունեն տրանսպորտից օգտվեն։ Ներկապային ոստիկանները հավաքված են լիքը այսպես բրջով իրար վրա, որ դաշում ենք այդքան չենք հասցրել իրար վրա հավաքել։ Կներեք, մի քիչ առաջ։ Քիչ ամնում իրար պատվեն, փաթաթվեն։ Մի քիչ առաջ ոստիկանները ինձանից սոցիալական հեռավորություն էին ուզում։ Ես փոքր ինչ խոսակցություն ունեցա ոստիկանների հետ, ու իրանք 8 հոգով այսպես լսվել էին, որ ես սոցիալական հեռավորություն էին ինձանից պահանջում։ 8 հոգով։ Տոկոսա, վարձա, պիտի հաց ուտենք, 3 ամիսա չենք աշխատում, մեզ էլ ա պետք, որ մենք էլ գնանք աշխատենք։ Ասենք մի փոքր։ Ոբջի, մեծ ռեստորանների հետ համագործակցում ենք, զանգում կանչում են, հրավիրում են, գնում աշխատում են։ Եվ որևէ աջակցություն չեք ստացել։ Ոչ մի աջակցություն չենք ստացել, ոչ մի կետով ես այդ աջակցության մեջ չեմ եղել, որտեղ գրանցված չեմ եղել։ Ոնց եք ապրել այս ընթացքում։ Պարտքով, տոկոսով, հիմա արդեն բանկերը խեղդում են, պիտի դրամը դանակը ոսկորին ասեն, դրամը եկել ենք, որ ասենք մեզ է թույլ տվեք աշխատելու։ Այդ է հարցը։ 1000 հոգանոց ասենք զավոտները աշխատում են, ոնց են աշխատում, ինչ-որ մի հատ ձև կա, չէ՞։ Հիմա նույն ձևն է, թո մեզ ասեմ, մենք էլ այդ ձևի պահենք։ Ասենք մարշրուտի շոֆերի ոնց են ասել են չթողես, չէ՞, առանց դիմակ, առանց ձեռնոց։ Մեզ էլ թող ասեմ պայմանները, մենք էլ այդ ձևի աշխատենք։ Մեկը ես վարձով եմ ապրում, ու ես արդեն 4-րդ ամիսնա չեմ տալիս իմ տան վարձը, ինչով տամ, եթե իրանք աշխատատեղեր չեմ բացում։ Հիմա տեսեք, ես ռեստորանային համալիրների հետ հիմնականում կապ չունեմ, հա, մեծամասնապես։ Իմը ստուդիա է, որ զբաղվում ենք նկարահանումներով։ Խնդիրը հետևյալն է, մա ապրիլի երևի կեսերից Ավինյանը ասել է, որ մենք կարանք ազատ գործնություն ծավալենք, այն ժամանակ, երբ որ տրանսպորտ չէր աշխատում։ Ու ասենք, օրինակ հմեկից, հա, մեզ դիմում են, որ 20-30 մարդ է պետք հանդիսատես, ու զանգահարում ենք, իրանք ասում են, Արմեն ջան, տրանսպորտը չի աշխատում, մենք պետք է 1000 դրամ տանք տաքսուն գանք Նորք Մարաշ, 1000 դրամ տանք հետ գնանք, իմաստը որն է, երբ որ ստանալու ենք ընդամենը 1000 դրամ, բոլորին այդ գները պարզ է այսօրվա Հայաստանյան։ Բայց վաղը դուրս եկա, որ ես չեմ աշխատում, հա, բայց վաղը, որ մի հատ հարցով դիմեմ կառավարությանը, իրանք ասելու են, մենք քեզ բացել ենք, հա, դու ամբողջությամբ կարող ես աշխատել, դա քո խնդիրն է, ասես մեծ հաշվում։ Վարչապետի մակարդակով լայվի ժամանակ ասում է, իրքը մարդի կորոնավիրուսը ընկել ու բուժվել են, չեն էլ իմացե։ Իսկ դա խոսում է մի բանի մասին, որ ինքը գրիպին նման ինչ-որ վիճակ է, մարդը վատ ազգացե, տան պայմաններում, ասենք լիմոնով չայ է խմել եւ այլն, հա, ու բուժվել է։ Ու այդքանից հետո իմաստը չեմ հասկանում, երբ որ կարանտինը 18-ից բացել են, բայց 25-ից նոր պարտադրում են դիմակներով, այսինքն մի շաբաթվա ընթացքում պետք չի դիմակներով մանգանք բաց տարածքներում։ Բաց է օրենքով։ Օրենքով բաց է, հիմա տեսեք, մանկական հաղորդաշար ենք նկարում, հեղինակը ես եմ, հա, մանկական հաղորդ, բայց որ ծնողին զանգում ենք, ասում են, ոնց բերեմ երեխուս կարանտինը, վիրուսա, բերեմ երեխուս վիրուս ընկնի։ Մեր հստակ պահանջը, որ կամ խստացրեք, եթե իրականում կա այդպես վտանգ, հա, մեր ազգին։ Կամ եթե չկա վտանգ, մի սենց ապատ եղեք, ասեք, ժողովրդին պանիկայի մեջ մի գցեք։ Ես ինքս որպես միջազգային դիտորդ Արցախ եմ գնացել ընտրություններին։ 20 րոպեում ինձ Նայիրի բժշկական կենտրոնը տեստի պատասխանն ասաց, որ բացասական է, ես գնացի Արցախ։ Հասարակ բան, հիմա կամ Նայիրի բժշկական կենտրոնն է ինձ խաբել, հա, ու ես հնարավոր է գաղտնի շրջան լինել ու գնացել եմ Արցախ, ու իմ նման շատ դիտորդներ վարակել ենք այնտեղ, վարակենք տարը։ Կամ մեր կառավարությունը անիմաստ փողերա լվանում, որովհետև եթե կարելի 20 րոպեում
մի տեստի պատասխանը տալ, իմաստով նա 14 օր մարդկանց պահել, կերակրել, հավելյալ ուժ, հավելյալ բժիշկներ եւ այլն եւ այլն։ Հանդիսավոր եմ ես անձամբ ինքս ու իմ գոհեգաներն են, ընկերներն են, այսօր այստեղ են գտնվում մեկ նպատակով, որ հասկանանք ինչն է խնդիրը, որ մեզ ցույց չեն տալի աշխատել։ Եթե բոլոր բնակավարները բացված են, եթե բոլոր բնակավարներում աշխատում են, ապա ինչն է խանգարում, որ ռեստորանային համալիներն էլ աշխատեն, իսկ ռեստորանային համալիներում ընդգրկված են տասնյակ մարդիկ, տասնյակ ոլորտի մարդիկ, ովքեր նույնպես գումարը վաստակում են իրենց հալալ քրդինքով։ Բայց այսօր տվյալ մարդիկ վարկերի տակ, ոչ մի աջակցություն չկա, ոչ մի օգնություն չկա, ու մտածում ենք, որ եթե այսպես շարունակվես, միջև եպա շարունակվելու, ու ովա բերելու մեր նախ և առաջ ընտանիքները, պայի, հլը վարկերի հերն անիծած։ Նոր երկրորդը արդեն վարկեր է, ինչպես ենք մեկ այդ վարկերի տակից դուրս գալու, համաձայն ենք, թող բերեն մեզի ամսական X գումար տան, հա, ասեն սա ձեր ընտանիքները պահելու համար, սա ձեր վարկերը փակելու համար։ Մենք ոչ մի հարց չենք բարձրացնենք, ասենք լավ, թող այդպես էլ մնա, ձեր կառավարության որոշումը ձեզ լինի։ Բայց եթե իտոգում հազարավոր մարդիկ աշխատում են այսօր տարբեր ոլորտներում, ի՞նչն է խնդիրը, որ մենք չենք կարող աշխատել։ Ես խնդրում եմ այդ հարցին պատասխան տան։ Ու եթե մենք կարող ենք աշխատել, ինչու չենք կարող պահպանել կամ պաշտպանել սոցիալական հեռավորություն կամ անվտանգություն, չեմ, այսինքն բոլորն էլ այսօր քաշ գիտակցում են ինչա կատարվում։ Այնպես որ մեր կոնկրետ պահանջը թույլ տալ մեզ աշխատել։ Մենք չենք եկել այստեղ ցույցանենք, չենք եկել ուր դմփոց անենք, չենք եկել ինչ որ մեկի վնաս տանք։ Մենք ուղղակի եկել ենք նորմալ մարդավարի խնդրենք, որ մեզ նույնպես թույլ տան աշխատենք, այդքան բան։ Եկել ենք կոչով ու խնդրանքով, կարելի ասել, որ դիմենք մեր արգարժան պարետին, մեր վարչապետին, որպիսի մեզ նույնպես աջակցություն ցուցաբերեն, հա, այսինքն ինչ ենք մենք ցանկանում, որ բոլոր ասպարեզները այս պահին աշխատում են, բացի մեր ասպարեզից, ռեստորանային ասպարեզից, քանի որ 3 ամիս է գրեթե արդեն մենք այս ճգնաժամի մեջ ենք ու 3 ամիսն էլ ոչ մի աջակցություն չի եղել մեզ։ Իհարկե գրանցված աշխատող չենք հանգամանքներից ելնելով, բայց դա չի նշանակում, որ մենք մարդ չենք, մենք խնդիրներ չունենք, մենք բավականին շատ հարցեր ունենք, ինչպես յուրաքանչյուրը, այնպես էլ մենք։ Այդ իսկ պատճառով բոլորս հավաքվեցինք այստեղ, որոշեցինք հավաքվենք ու մեր խնդրանքով դիմենք մեր հարգարժան պարետին։ Դե մեր հարգարժան գոհեգաներից խոսացել են մեր պատգամավորների հետ, կառավարության աշխատակիցների հետ խոսացել են, որ պետք է քննարկման բարձրացնեն, հա, մեր հարցը, եւ մոտակա օրերին արդեն պետք է պատասխանը տան, եւ դրական եւ բացասական։ Հիմա վիրուսի ինչ որ ունեք հստակ ռազմավարություն, որ վիրուսը, եթե հանդիսությունների սրահը աշխատի, վիրուսը ավելի շատ չի տեսնի։ Շնորհակալություն հարցի համար, շատ լավ հարցեր։ Ուրեմն ես այսպես կասեմ, ես համաձայն եմ այն տարբերակին, ռեստորանները աշխատեն, ինչպես բոլոր տեղերը, հա, բայց կարա լինի մեկ անձ, մեկ կամ մի քանի անձեր լինեն ռեստորանային համալիրում, որ հյուրերին անպայման սրահ մտնելուց բոլորին անխտիր ջերմաչափեն, ստուգեն ու արդեն իսկ բոլորը կտեղավորենք, շարունակեն իրանց քեֆերը, ուրախությունները։ Ու իսկ եթե ասես մտածենք վիրուս, կարողա վիրուսը 5 տարի լինի, 10 տարի լինի, բայց մենք ինչով ենք ապրելու, մարդ ենք, չէ՞, վերջապես ցանկանում ենք ապրել ինչպես որ բոլորը, նորմալ մարդիկ։ Ու չգիտեմ, աստվածա ստացվի ու իսունենք, էլի ժպիտները չենք պակասացնում ու փորձում ենք նենց անենք ամեն ինչ դրականը։